Ոստիկանության Արտաշատի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Արարատի մարզի Շահումյան գյուղի 39-ամյա բնակիչ տանն ապօրինի ռազմամթերք և թմրանյութ է պահում։ Նոյեմբերի 27-ին կասկածվողը բերման ենթարկվեց ոստիկանության Արտաշատի բաժին։ Նույն օրը նրա տան բակի զննությամբ տարաների մեջ հայտնաբերվեցին 1800 գրամ դեղնականաչավուն մարիխուանայի նմանվող զանգված, ինչպես և նռնակ պայթուցիչով տարբեր տրամաչափի 44 փամփուշտ ու պահունակ։ Ըստ 39-ամյա տղամարդու հայտնաբերված բուսական զանգվածը կանեպե, իսկ զինամթերքը ձեռք է բերել Արցախի ինքնապաշտպանական մարտերին մասնակցելու ժամանակ։ Դրանք արգրավվել են, նշանակվել են փորձաքննություններ, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։